Մեկ ամիս Իսրայել-Պաղեստին հակամարտությունից։ Իսրայելի վարչապետը պատերազմի մեկնարկից ի վեր առաջին անգամ պատրաստակամություն է հայտնում մարդասիրական դաթարների։ Բենյամին Նեթանյահուն հայտարարում է, որ պատերազմի ավարտից հետո Իսրայելը անորոշ ժամանակով պատասխանատվություն է կրելու Գազայի հատվածի անվտանգության համար։ Այսօր մեկ ամիս է անցել Համասի կողմից Իսրայելի վրադարձան հարձակումից։ Հոկտեմբերի 7-ին Համասի կողմից առևանգված ավելի քան 200 քաղաքացիներ շարունակում են պատանդ մնալ։ Իսրայելի պաշտպանության բանակը շարունակում է ռազմական գործողությունը Գազայի հատվածում։ Նրանց խոսքով իսրայելցի զինվորականները պաշարել են Գազա քաղաքը, որտեղ տարբեր տեղեկությունների համաձայն դեռ 100 հազարավոր խաղաղ բնակիչներ են մնացել։ Անկլավում հումանիտար սուր ճգնաժամի պատճառով ՄԱԿ-ի կոչերը գնալով ավելի են կոշտանում։